Vai. Եվ լավաշով պատրաստված ուտեստ։ Մենք ուրեցրելու ենք աշխատողներին։ Այո, պարտիզապուրակային ընտրության խումբը։ Մենք հաց բերողներն ենք։ Բարև ձեզ։ Ես Սամվելն եմ Խուդավերդյան, ներկայացնում Ռադիկշին ՍՊ-ն։ Ուրեմն շինարարական աշխատանքները կատարում են Երևան քաղաքապետարանն է պատվիրատուն եւ Մալացիա Սեբաստիա վարչական շրջանը։ Ուրեմն ինքը ոչ թե Թեկլանջի վերակառուցման աշխատանքներ, այստեղ ինչպես տեսնում եք, հելյա հայգիր նստարաններով ներքևի բացում այդ լանջի հատվածը, որ հենց անվանումը տենց է կոչվում, Սարա լանջը, լինելու է ամբողջությամբ սևահող ու վրան արդեն գազում։ Իսկ խաղողները, իսկ այն չի մտնում, Մխտար Սեբաստիացի կրթամալիրի կրթական պարտեզ քաղաքային նախագծի մեջ։ Տեղյակ եք դրանի։ Կարո՞ղ եմ ծեմ։ Բարև ձեզ։ Այնտեղ խաղողներ են դելու, ակտերը տնկված են ու խաղողները արդեն կան, տեսեք, Սեբաստիացիներն են, գիտեք չէ՞ դա։ Հա, ես գիտեմ, վա, ու այնտեղ արդեն ավելանալու է ամբողջության, այնտեղ խաղողի համար է նախատեսված լարեր են անցնելու, որ խաղողները մագլցել են նաև այս պատը։ Շինարարական աշխատանքները սկսվել են մոտ 1 ամիս առաջ։ Նախատեսված է, որ մինչև ամսի 10-ը կվերջացնենք աշխատանքները արդեն։ Մի քանի բաներ էլ կան, որ նախագծում չի եղել սկզբնական, բայց դեռ բանակցություններ ավարվում, որպեսզի այդ աշխատանքներն է անենք։ Այս աստիճանները նոր են, չէ՞, վերանորոգվել։ Սա թե քահարթակը էս քիչ լուծում է ստացել։ Ինչ է էս քիչ լուծում ստացել, քանի որ ինքը անկյունը շատ թեք է, այսինքն հետո ուղիղ լիներ։ Հնարավոր չէ լինի անցնել, փորձել։ Կարևորը, որ ներառական է կառուցվել։ Հա։ Ինքը ֆունկցիոնալ առումով շատ հարմար է, համար կոսմետիկ առումով։ Իսկ ինչ կասեք այգում տեսակավորման տարաներ տեղադրելու մասին, պլաստիկի համար, ապակու համար, ախտամանների կողքին։ Հա, շատ լավ գաղափար է, ուղղակի այդ ամենը արդեն պետք է քննարկվի Երևանի քաղաքապետարանի համապատասխան մասնագետների հետ։ Այսօրվանից մենք սկսում ենք երկու շաբթիկ շարունակեն հյուրասիրությունների շարք։ Ամեն օր այստեղ մեր դպրոցներից մեկը, ովքեր օգտվելու են այս Սարա լանջից, իրենք մեր Սարա լանջի պատվիրատուներն են, շահառուներն են, Կարինա, ճիշտ եմ ասում, չէ՞։ Այո, որովհետև շատ էլ պայքարել են, Շուշան, հիշում եք, չէ՞, Սարա լանջի բան լինելու համար, հա։ Եվ հիմա տեսեք, իրականություն դարձավ։ Լավ, որ այդ պայքարից, տենց ասենք, հակամարտությունից արագ անցանք համագործակցության, գործընկերության շուշ, գիտես, հա, վարչական շրջանի ղեկավարը Դավիթ Ականջկանչի սկսեց, հա, բանանել, գնահատել Սարա լանջը, մեր նախագիծը, հետո հիշում եք, քաղաքապետը այցելեց մեզ, իր տիկնոջ հետ, հա, նա էլ ոգևորվեց եւ գործերը արագ գնացին, այսինքն մեր անցյալ տարվա չարչարանքը շատ կարճ ժամանակում, բայց այստեղ գլխավոր գործող անձը շինարարն է։ Մենք ջուրը խմելու ջուրը ջրի բան ենք քաշում այստեղ ծորակը, իսկ հրաչը իր ընկերներն էլ կօգնեն, ինքը արտահերտ օր կգցնեն շատ լավ։ Եվ այստեղ շինարարներից մեկը ով ասեց Թումոյի այգուց լավն է դառնում, Թումոյի այգին էլ մերն է, չէ՞, հա, այս էլ, բայց լավա, որ պահպանելապետ, պարոն բրեյ, պահպանողները խնդրեմ, ես մեր գինին անկերներ, լցրեք, ես թաննելա մերը, ես մատաղացույա, ես մատաղ հացա, չէ, լուրջ եմ ասում, ես իրան ֆիրման է, այսպես է կան։ Good.
Այսօր ամսի քանիսն է, հոկտեմբերի մեջ, հոկտեմբերի մեջն է, որ իրականացնում է այս մեծածավալ աշխատանքը, Ռադիկշինը։ Իսկ քաղաքում շատ լքված տեղ է, կան որը կարող հետագայում դառնա այգի։ Այսօր աշխատում է քաղաքապետան մեծ ծավալով, բոլոր տեղերն են գործողությունը իրականացնում։ Դուք էլ մանեկեք, տեղեր ցույց տվեք, չէ՞, քաղաքապետան անհամբեր սպասում է, չէ՞, անհամբեր սպասում է։ Եվ հաջորդ շաբաթվային ուզում են ամեն մի դպրոց մեր կրթա համալիրի, չէ՞, հյուրասիրություն անի։ Մինչև բացում, հա՞ շուշ։ Լավ միտքա։ Սկսեցին երկար կմնան, կարող են բերել։ Մեկին, ուղիղ մեկին սեղանը քացնում։